Սիրելուց այդքան երկար չեն մտածում, գիտես։ Սիրող մարդ ամեն ինչի պատրաստ է, մենակ թե չկործանի սիրած մարդուն։ Ինչ գին ունեմ ես քեզ համար, հա? Արշակը չկա, մամա։ Ոնց է չկա։ Քեզ չէր սպասում։ Համ ես էլ եմ այդ ասում, ինձ էր սպասում, հիմա չկա։ Այսքան բանա ջրիերես դուրս գալիս, ինչա կարողա, էլի ճշմարտություն կա, որ պիտի ջրիերես դուրս գա։ Կարող է այդ նույն ջրի մեջ էլի բան կա թաղած։ Հիվանդանոցից է, բուժքույրն է։ Ինչ ա եղել։ Արշակ չէ, տղայանունը։